Im Likes, Im But Matas, Mega Yashika, Celep. Давай, veți, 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 veți. Aio! Dă-ți like ok numai. Ies asta mai ce? El cu să vă arumă, el cu să vă arumă. Elimio! Elimio! Veți sat predmeter, bați varvu, mai elia varvu, meknela varvu, mora horo sarev. Veți predmeter, bați el cu at taza ban. Sens ban te să leg duc. O, ce-mi jogum încă cata un. Să mi pare, pare gustim șarcanul, mai Kelis, spațiu-mă că mersi vați yashiknere, chmoranak vor petka mtnel im. Oficial cluber, anpai mtek et shat galatumek im himnakan klub vorov es himnakan account-um, yete shat galatumek anpai mtek sharm youtube arek top hanenk et tich shat ai che, isk hima arek batsenk mer yashikne. Gnatsink tak batsumenk esi arachi yashikne, davaytsi gnatsink eli batsumenk. Aisor tents mets yek esi mich batsum chi linelu vor te shat account chunem, bats yes havakel em ikan account chem batsili vor amus video, amus batsumi video batsem zer amar shat tuin, duc check podcastul, duc pentru surpriză, e surpriză. Și atunci video în patrastel, check podcastul, ișcan jamana că-mi țaxel, ev, e te uzume că et video în șut elni, duc petca. Mi-am like ce pățnel, bașna notări, ai scanal, e smic zanca, că meche coment grel. Comentă, nu, pe ca ce grec, baiți, bașna notă grel, ai scanal, e te an paimana. E te ișcan șat, bașna notări, ai scanal, can șut, elni, et video. Et video, am mai patrastel, mi-am mai account te petca bațen, șat, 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 med, șat, hit, șat, tu în video asta, altfel, mlic, montajov, e vlic, lic, lic, bațum, nerov, șat, lic, e așken bațe, e vlic, baner ankel. Եթե ուզում եք այդ վիդեոն, սպասում եմ ձեր։ Բաներին եւ միանգամից Ռոզա։ Խոսում եի Ռոզա անկավ Ռեդկի բայց։ Թույն, դա լավ է։ Так, առաջի աչքը ցիկորներ։ Չո, առաջի մեգա աչքը գնացինք 5-եր, այստեք բան չնկավ։ Մենք ունենք այս բացումի վաղ մի 3 հատ մի 3 account, տենց 30-40, ինձ թվում է նորմալ նորմալ բան է, ոչ շատ ոչ քիչ։ Նորմալ քանակություն է բացումներ եւ ինձ թվում է բանը կընկնի։ Ես դաժը կմտածում եմ որ Ջեկի, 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 ես ինչա Սվերկ Ռեդկի։ Չեմ մի հիշում, մի արգեն, ահ, սվեր կրետքի ջեկի, թույն, թույն ջետ, ջեկին էլ ալավ, էսի էլ ալավ, տաք էսի բացում ենք, բայց ես ուզում եմ, որ մի հատ միֆիկ տա կամ էպիչսկի, որ իվ միֆիկ էպիչսկի տա շատ լավ կստացվի, կամ խարմատիչսկի կամ լեգենդ, որ տա վապշես կգժվեմ, ճիշտ ու, ո, վեց էր, մի վարկյան, եվ, պոկո, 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 արիստեք, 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 արի, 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 կոխի տակ, կոխի տակ, կրետքի բոյեց, դզեց, ես մտացում էի նորմալ բան կնքնի, լավ, գնացինք, մի հատ մի բալշոյ, փոքր, Հուխ, դա գնացինք, ես արդեն վախում եմ, որովհետև ինձ թվում է բանում կընթին, որովհետև արդեն քանի բայաշիկ բացինք, բան չնկավ նորմալ։ Եվ փոքր յաշիկից որ բանում ընկներ, նորմալ տենց կվախենայի։ Դա փոքր յաշիկ բացինք, մեծ յաշիկ բացինք եւ հեսա մեգա յաշիկա։ 1 2 3 6 այլի մախպորպես 5։ Այս բացման վախտ ես լայքով չեմ բացելու, գիտեքի, որովհետև մյուս մեծ բացման վախտ եմ բացելու լայքով, որ բանում ենք։ Իսկ այս բանը արեք մեր կոզրը չօգտագործենք, մեր լայքեսի կոզրը, հիշում եք, որ ես լայքով, իմ լայքը լայքով նայեմ, լայքով բացել եմ, հանել եմ սենդի, այդ չեք տեսը, տեսեք բատլա, միլի այդ բատլ եմ արա, հատը անպայմ նայք այդ վիդյոն, եթե չեք տեսը, ինձ թվում է տեսել եք լիքը դիտում ավակե, եւ լայքով ես սենդի եմ հանել, լեգենդար կամ։ Դրա համար հիմա չեմ ուզում էսի օգտագործեմ էս բացման վախտ, ուզում եմ այն մեծ բացման վախտ օգտագործեմ լայքես, իսկ հիմա արեք մեգա աշիկը բան բացենք, էս բացման վախտ կտով բացենք, կտով պրինցիպի կարելի է, կտով կան կոզեր չի քիտը, բայց թե քիտը մեկ-մեկ օգնում, արեք էս մեկը կտով բացենք, տակ, դավայ, դա չէ, չէ, վերջերս քիտը չի աշկատում, պետք է ուրիշ բաներ մտածեն, լավ, փոքր աշիկը, Եթե գիտեք ինչ ուս, եթե վայթե քիչ լայք եք դրել դրանից։ Լեմիատը ով լայք չդրե։ Այս այդ կողքի մարդը, չգիտեմ, ով անդեղ։ Դու ասած լայք չես դրել։ Չգիտեմ, մեկ լայք ասած լայք չեք դրել, ընդ դրա համար բան չնկավ։ Так, մեգա եշիկ։ Գնացինք 6-եր։ Всё, դզեց։ Մի քիչ կախումա մեծեր մոտ։ Всё, всё, всё։ Всё անցավ կախումա։ Էդի լավա։ Չկախես էլ, չկախես։ Այշում։ Չկախես էլ, давай 5, 4, 3, 2 վերջի եշիկնես բանում ու Bibi, ara, Bibi în cap, de zeț, ești ce epic ski? Bibi, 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 ești ca o pușoană, ne știți Bibi. Băi, ți lava, Bibi în cap, scoși bandele, e nerehe că Bibi e nanum, Bibi e nasum, afto în vuin. Bibi, epic ski, băieț, verci ia și cum, mega și cum, ce-i spasum, băi, ți-e lava Bibi, shot, de zeț, tu în ban, bugone banum ca epic ski, băieț, Bibi, Եվ շատ եմ սիրում Bibi-ն, որ հասավ ճիշտն ասեմ։ Շատ ուժեղ պերսոնաժ է, եթե դուք եք սիրում գրեք կոմենտներում։ Իսկ եթե չեք սիրում, գրեք ինչ եք սիրում։
Փոխ բիբին ընկավ, հիմա արեք փոխենք շուտ ամուշ account եւ փորձենք ավելի լավ բան անել։ 51-ես account-ը, գրիկի account-նա, որ ես սենզի հանեցի իմ բտով, իմ լայկովս։ Եթե ուզում եք դուք էլ սենզի անեք բտով, լայքը չպծեք իմ վիդեոյում, հետո լայքով փորձեք բացեք, կարող է։ Կարող է բացեք սենզի, ինչով ես։ Անցած վիդեոն եթե չեք տեսել, պայն նայեք, ես որ բտով բացել եմ սենզին, եւ էլի այդ account-նա, եւ էլի գրիկը հավաքելա յաշիկ։ Բայց երկրորդ ուրիշ account-ով հավաքել յաշիկ, ցավոք, ես եմ մոռացել էի։ Դրա համար մտանք այս account, NL Pastor-ն ինքը ուրիշ account-ում էր հավաքել յաշիկ։ Եսը չգիտեի, դրա համար այս account-ը մտա, ստեղ երկու յաշիկ կա, բայց թե ոչինչ, իր account-ում, իր հաջորդ account-ում ես մյուս այդ մեծ բացումի վիդեոում կբացեմ, դա շատ լայքը չպծրեք, այդ իր account-ը կբացեմ։ Իսկ հիմա երկու յաշիկ այս account-ում բացենք եւ բան անենք, դրանք ստեղ ինչ կա։ Ստեղ էլ, ա, ստեղ էլ բան չկա, արեք 75-ը տանք սենզին։ Օպա, օպա։ Կարո՞ղ եմ հատ մենք, չէ, մենք բոն չենք անում, էսի բացումի յաշիկա, է, բացումի յաշիկա, ասի չեմ ասում, բացումի վիդեո, դրա համար չարջ, չարջ բոնել, ուտատ նովի կարտորա ուտատ, հեշ ման չի բվեկալ նաև, մենք սենց եղա խամ, սկիպ, ա, պայպերը նաև, պայպերը վեկալել, հա, մենա կրետքին են վեկալել, տաք, որ կլուբում, ա, դակ շկիա, ա, Արարատ կլուբում, այմ թազա, նոր 12-րդ, որ այս մանոտիկո գոր, եթե դու նայում ես ինձ, գնաստուց, կֆրտում ես այն վատ մարդը մանոտիկո գորը, սայն կֆրտում ես այն բանանը, լավ, այդ կիկ կանում հետո, իսկ մենք գնացինք մյուս account. Այո, ես հիմա Croaking account-ում շատ մեծ որ տվիշ բացման համար account-ը գնացինք, բացում ենք, այստեղ շատ յաշիկ կա, այն անգամապես երկու հատ յաշիկ չկար։ Տակ, գնացինք, օպ օպ օպ, ահա, փոքր յաշիկ, օպ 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 օպ, տակ, կարող է վսյոտքի լայքով բացենք, կարող է լայք եք դրե, լայքով փորձենք, կարող է շատ է լայքերը։ Ինձ թվում է, որ ֆրոդի նայում եմ լայքի արդեն շատանում են, քիչ-քիչ շատում, եթե շատ-շատ լայք հավաքեք, անպայման կտով, կտով ասում եմ, բտով կբացեմ ես բացման վաղ, բայց չգիտեմ։ Գնանք, գնանք, միջով վերջնայեք, որ ջոգեք, բացել եմ, թե չէ ֆրոդի։ Մեգա յաշիկ, արեք էս մեկը, ճկուտիկով, ճկուտիկ, ճկուտիկ, ա, բանը, թեորիաները փորձում ենք, արդեն բիտ եղել է, հիմա ճկուտիկ, նայեք, ճկուտիկով առաջ անգամ բացում։ Դավայ, չէ, չաշխատավ, ճկուտիկը չի աշխատում։ Չէ, երկրորդ անգամ չէ, ճկուտիկով բացել եմ, եթե չեմ սկսում։ Ճկուտը չաշխատավ։ Так, հիմա ուժ բան ենք ընտրում։ Բոքսով արեք բացենք։ Բայց այս բոքս ենք, այ sense։ Ահա, չի կպտում։ Ահա, բոքսով, давай։ Damn, why quora? Ես չեղա։ Ահա, դի գեմեր։ Давай։ Всё, իրեք։ Օ, աշխատավ բոքսը։ Սերկրետքի, ահա, աշխատում է բոքսը։ Ջոգիկ, ջոգիկ, սերկրետքի։ Բոքսը աշխատավ։ Լավ, հիմա լոր իմ ռեկորդ, իմ բանը sense է տոպը։ Սկզբից առաջ տեղը լայքնա, երկրորդ տեղը բոքսնա, երրորդ տեղը լոր քիթնա, որովհետև քիթը վերջերս չի աշխատում։ Իսկ ձեր տոպը ինչ է։ Չէ, չնայած որ սովորական մատով բացում ես, բանը կնում է, պրոստը մատով միշտ եմ բացում, դրա համար անկրում շատ եմ բացում մատով, իսկ հենց ռեդկի։ Так, ստեք 5 էր, հա, հասնես, եթե 6 է, ինձ թված, թված։ Փոքր յաշիկ։ Так, ահա։ Մի քիչ կախումա ձեր մոտ գեմ։ 20 գեմ։ Էլի большой ящик, чоп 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 чоп, челеп челеп. Так, эле тут эле ոնց տեսնում եմ, էլի քանի մոկի չի սկսում այ կլայք, լայք լայք, էտ ով են էտ, ով են, ով են իրանք, ով են իրանք որ լայքի չեն չպծրի։ Եվ ոն ով են իրանք որ չեն սկսում կարմիր կոճակը, լայքը հեչ, լավ դե լայքը հեչ։ Բայց եթե կարմիր կոճակը չեք սկսում, եթե բաշնատակ չեք էս կանալ, вообще ну ինչի էլի, ու տիպը ну ну come on, ну օրախացրեք ինձ։ Ես միշտ ուրախանում եմ ամեն հետևորդին, ես ուրախ եմ։ Ես հենց տեսնում եմ, որ մեկում գրում է, որ խոսքի Պետրոսը պատմիսալ սնավաշ կանալ, որ գրում է, շատ եմ ուրախանում։ Սպասում եմ ձեր պատմիսկեքին, ես սանի տեն մոր պատմիսկ կալնում։ Եվ կոմենտում գրեք, ես սերտիկ կտնեմ ձեզ, եթե պատմիսկա եղացեք, Ռոզա։ Ռոզա, սպասենք մի հատ նորմալ բան ընկնի, լոր մենակ մեզի բիբի անկնե, դավայ, Մեգա Աշիկ ջան, ես քեզ հավատում եմ, մի քիչ ախալայ-մախալանայինք, մերսիված են, համոզում ենք, եւ բացում ենք։ Давай, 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 давай. Չէ, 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 ապուշություն ես գնա, ստուց, давай, շուտ եմ բացում, պաշուն նաֆիկ, давай. Ստուց գնա, բան չես ակնում, ու գնա, յաշիկ չեմ սիրում, այն յաշիկն ու բան չինքում չեմ սիրում, так что շուտ եմ բացում եւ ասում եմ, հլը պաշելը ստուց արա։ Հլը նորմալ յաշիկներ տուր, արա, է, է, արա, հեյ, давай, վիդեո եմ, давай, բանում տու։ Բարշո յաշիկ, մեգա շկարակ ենք բացում, սենց չենք նամ ինչ ակնում եւ պեն։ Որ բանում ընկներ սկիզբը դնեի վիդեոյի հետաքրքրներ, բայց դե բայց հետա բայց արագ բացի դա բանում ընկա։ Կարող է այնպես սա արագ բացենք, արագ սա արագ բացենք, սենց արագ ենք բացում, լրիվ всё բրծավ, հա, ենքան արագ բացենք, լավ, ըստեղ բան կա, չէ, ըստեղ բան չկա, ոսկի, ոսկի վեկանենք, ու մնացած ինքը կվեկալի,
Так, чорса таза бан ханинг իրան։ Ну, Penny Rico Poco Rosa, okay, գնաց մեզ account։ Այո, իսկ հիմա մենք Maze Fun account-ում ենք։ 33 հատ յաշիկ ունի, գնացինք, միանգամից բացում ենք։ Արագ ենք բացում, այս բացումը կլինի շատ արագ բացում։ El Primo։ Արի, արի մոտը սիրում եմ El Primo-ներին, շատ անկրումից։ Ուխ, այս բացումը կլինի շատ արագ բացում։ Բացում ենք մաքսիմալ արագ, մաքսիմալ արագ, ինչքան կարելի է, դավա, ինչքան կարելի է, 5 մատով, միլիարդ մատով բացում ենք, թող բանը մնքնի, դաժե չեմ է գժվի, դաժե էտ է լեգենդարը գնի, ռեակցիա չեմ տալու, դավայ, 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 բաբշե թկած, շուտ ենք բացում, շուտ ենք բացում, եվ պե, ջեկի, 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 չի ինքնում, չի աշխատում ես բանը թեորիան։ Դավայ, դուք եք գրեք կոմենտում, ի՞նչ թեորիա ունեք, ինչը կբացեմ, որ բանը մկնի, դավայ։ Так, արեք սոտկի բանը, բտով բացեմ, լայքով բացեմ, վրոդի լայքերը արդեն դրել եք, նայենք, եթե բանը մկնի, ուրեմն լայքերը շատ եք դրել, եթե բանը չմկնի, ուրեմն լայքերը մեկ քանի մոկի սոտկի չի դրել, եւ այդ քանի մոկուց ինձ բան չի ինքնելու։ Եսա կնայենք, եսա լայքը դրենք եւ ստուգենք։ Շատ եք լայք դրել, թե սոտկի մի քանի հոգի կան ձեր մոտից, որ սոտկի լայք չեն դրել։ Բայց ով որ դրել է, մալադեց։ Ով որ դրել է լայքը, դուք ամենալավն եք, ամենաաշխարհի ամենալավ մարդիկ եք դուք բաբշե։ Այո։ Այո, այո։ Всё, մեգա եշիկը։ Իմ լայքըս, իմ բուտ մատըս, մեգա եշիկը, բանը։ Բաժանորդիս account-ը ու ճելապ։ Դավայ 6, 6, 6, 6։ Այո, դզեց լայք օգնումը։ Ես ասում եմ, չէ, ուրեմն լայքեր շատ եք դրել։ Հիմա 6-ը։ Եթե ստեք լեգենդարը գնի, ուրեմն լայքը պրոստը սաղեն դրել։ Եթե ստեք լեգենդար չունի, ուրեմն շատքին է կարող չի դրել, բայց որ 6 ընկավ, դա նշանակում է, որ դուք լայքեր չփծրել եք։ Շատքի էս բացի բտով, թե չի կարա դե այսպես։ Լայքով պետք է բացել, որովհետև լայքով միշտ օգնում է, ինձ լայքը միշտ օգնում է եւ լայքով ես միշտ բանում հանում եմ։ 6-ը, ոնց տեսակ, դես ձեր դիմաց ոչ մոնտաժը, ոչ բան, լայքով բացի եւ երկուսը վառում է, էլի լայքով բացում եւ էլ երկուսը վառում է, ֆլալար բոմբ, պրոստը բոմբ, արա ես ինչ, արա ես ինչ, ես ինչ լայք եմ ես անում, ես ինչ լայքեր եմ ես անում YouTube-ում։ Հիմա լայք։ Հիշացնում եմ, որ ես լայքով բացել էի Սենցի Միլի բատլի մեջ, որ անցած վիդեոում էի արել բացումը եւ գնացինք Ռոզա։ Էլի մի, էլի մի 600 պրեդմետեր, բայց վարվում է, էլի է վարվում, մեկն էլ է վարվում, որը հորը սարև։ 6 պրեդմետեր, բայց 2 հատ թազա բան։ Սենց բան տեսել եք դուք։ 6 պրեդմետ, 2 թազա բան։ Ռիկոշետ։ Արա ի՞նչ։ Օ՜յ, չեմ ճոգում, ի՞նչ է կատարում։ Չեմ ճոգում, վրոդի 2 հատ թազա բան։ Չէիշ կարա ինձ նորմալ բան տայիշ, այեզ։ Սենց սասեմ էլի։ Չէիշ կարա ինձ նորմալ բան տայիշ, տվիշ սվերխրետքի ու եսի միջով ինչ տվեց, մորացել եմ պոկո, թե ինչ, տենց մի ապուշտուն տվեց, մի խոսքով։ Այ, բայց լայք օգնեց, շոտքի սորոն օգնեց, վեցը տվեց, էն էլ 2 հատ թազա բան։ Դոմը շատ եք լայք դրել, բայց որ ավել շատ դնեիք, այդ 2 հատը կպներ կիրար, մի հատ կներ, բայց հատո լեգենդար կա ջոկիկ, բայց էլի լավա, թույն, մալացի, սայն մեզ լայք իր համար, տեսակ, չէ։ Так, большой ящик գնացինք, բացինք, օ փոքր ящик։ Ահա։ 50։ Так, 50-ը չենք վերկանում, դա թող։ Այս բանը account-ի տերով է գալի։ Ուհ, большой ящик, էլի մեգա ящик, այս մեգա ящик-ը արեք սովագան բացենք, ասենք, չէ, 5 ընկավ, սովագան բացել, չի, charge-ը սովագան բացել։ Так, ահա, այսի արագ բացեցիք, շուտ բրցանք, չոթը։ Ստեղ էլ կա ящик, ահա, այս մի ящик, չէ, այս, ահա, չէ, ու 3 հատ ящик կա, ստեղ դզեց, գնացինք, 3 հատ ящик էստեղ կա։ Եսի վեկալում ենք արագ, Jessie, չէ, հա։ Եսի Jessie-ը։ Jessie-ին վեկալում ենք, 50 ոսկին վեկալում ենք, 25-ը։ Իսկ ես հիշացնում եմ, որ եթե դուք շատ գավաթուն եք, մտեք իմ հիմնական account-ը, club, որ հանենք, թե չէ top-ի chat էի չէ։ Տակ, 50 ոսկի, ящик, ящик, զաբրեց, так, ես ինչ արա, սա կսա վերցնենք, թույն։ Всё, 3 հատ էստեղ բաննած, այն, այս ящикները բրցան, principi magazine-ում բանում կա ящик, հետաքրքիր է։ Օ։ Լավ բան է, ես տեսնեի ավելի շուտ կառնեի, բլուժ եմ ասում։ Տեսնեմ, որ սենց բան կա մագազինում, ես կառնեի։ Հիմա էսի ճանը, հիմա քարտիճկես եմ մտած, չիմանայի առավոտ կվերցնեի քարտիճկես։ Է, քարտիճկես ասում եմ։ Իմանայի փող գծե քարտիճկես կառնեի, 10 ժամ մնաց է, շվազանա։ Լավ դա։ Ոչ ես անգամ, բայց չի երթում եմ, չի տեսե մագազինում, որ սենց բան կա։ Չի տեսե, որ սենց տազա շունչ աշած բոնուսներ ունենք մենք մագազինում։
Cavok. Lavden. Bates cheia să ies accountul meu, ima account setem, ma. Ce greg danata. Danata mesanum menak khagarkutyan vaktor, yete krek khagarkutyun iarke danatkanam. Bats Hawaii chen, mes miliardater chen vor sa danatanam. Ինձ ճիշտ հասկացեք։ Всё, դե գնացինք մյուս account, եթե լինի, եթե չլինի, ուրեմն հաջող։ Լավ դե, բրցան account-ներս, ալ ճիշտ չբրցան։ Թողում եմ են այն որ բրցեմ են մեծ վիդեոն, են քիչ եմ հանեմ, էլի account-ներ, լավ account-ներ թողնեմ, որտեղ մեջ լիքը յաշիկա։ Որ են մեծ account, մեծ վիդեոն բացեմ, так что лайкը դրեք, որ չբաց թողնակ, օ, բաժանոթեք, որ չբաց թողնակ եւ զանգակ կսկսեք։ Իսկ հիմա նայեք։ Ես հիմնական account-ը եւ նայեք որոնց քանի գավաթ, 807 գավաթ, ես top 1 է դաժ Հայաստան այսօր քիչ միջա, 848 է դաժ հասե։ Warnov. Aha, ի՞նչ ասում եմ, իմ կլուբի մասին, հիմնական կլուբը անպայման մտեք, մի քիչ լսենք, մի քիչ իջելա, եթե շատ գավաթում եք մտեք, ձեր հետ Հովանեսն է, դեր կտեսնենք այս ալիքում։